Ծնվել եմ Լեռնային Ղարաբաղում, քաղաք Սեփանակերտում, սեպտեմբերի 20-ին 77 թվին մանկապարտեզը ավարտելուց հետո, ունկայել եթե ասել ավարտել մանկապարտեզը, դրանից հետո ունցունվեցի ռուսական դպրոց, 8-րդ դպրոցը, և 10 դասարան ավարտելուց հետո դա արդեն եղել է 94 թիվը, անմիջապես են ավարտելիս համակելա բաները, թե մեր են հրադադարը արդեն ստորագրել է նույն օրերը։ 3 ամսից հետո զորակոչվեցի արդեն պաշտպանության բանակ Լեռնային Ղարաբաղի, 3 տարի, եթե չեմ սխալում, 2 ամիս ծառայեցի, այն ժամանակ մեր թվականներին երկար էինք ծառայում, քանի որ մարդկանց քանակը շատ քիչ է եղել, դրա համար այդ մեր միջև 79 թիվը 3 տարի էինք ծառայում։ Ծառայել եմ տարբեր զորամասերում, 2 զորամասում Լեռնային Ղարաբաղի, ծառայությունը ավարտելուց հետո 97 թիվ հոկտեմբեր ամիսն է եղել, մի 2 ամիս հանգիստացի և անմիջապես 98 թիվի սկզբից արդեն մտա ծառայություն, փրկար ծառայության շարքերը, որպես փրկարար և անմիջապես տենց բարձրանալով որպես հետո ջոկի հրամանատար, խմբի հրամանատար, պատրաստելու հրամանատար, իմ աշխատանքը եղել է փրկարարների հետ, հրշեջ փրկարարների հետ և բնակչության հետ ավելի շատ, 2002 թվականից առաջի օգնության հրահանգիչ եմ, մինչև հիմա։ Տարբեր պատերազմներ են եղել փոքր, մեծ, մի քանի օր անց, ամենից հայտի մինչև 20 թիվը, դա 16 թիվի քառորդյան է, որին էլի որպես փրկարարներ բոլորն էլ մասնակցել ենք, թե դիրքեր պահելով, թե տարբեր աշխատանքներ կատարելով բնակչության հետ։ Դրանից հետո եկավ 20 թիվը, որին ոչ մեկը չէր սպասում։ Իհարկե ամեն օր այնտեղ Արցախը, ով որ ապրում է, ապրել է, սա իմանում են, որ ամեն օր պատրիազմ են սպասում։ Պրոստը ինքան որ չի լինում, որ անում ես դրա մասին, բայց այն մեջ այդ պաստայանի, որ սա պիտի լինի։ Այդ օրը առավոտ լույս դա մի հատ դրվակա, որ ես նաև տուրիզմի հրահանգիչ եմ, ինձ խումբ է եղել մեզ, տուրիստական խումբ, երեխաներին տարում էին լեռներ, բան, վրաները մնում էին տես օրերով, շաբաթներով լեռներում, բան, այդ օրը առավոտ պիտի գնայինք, բան, պախոտ, արշավ պիտի գնայինք, ուսապարկներն հավաքելուց որ տնից դուրս գանք, այդ պամենը պայթյուն են սկսավ մի անգամից, դե առաջի ռբակոտությունը շատ եղել է, Ստեփանակերտի, Ստեփանակերտի մոտիկ են բաներ էլի այն կարևորագույն օբյեկտների վրա, դե անմիջապես էլ ոչ մեկը մեզ մոտ արդեն սովորություն է եղել, ոչ մեկը չի սպասում, որ պետք է սա ծառայության վայրից կանչեն, չինչ, սա միանգամից գնում են ծառայություն, որովհետև գիտեմ, որ ինչ է սպասվում։Ռակետան որ եկել է, Սիբերչը, մեր ծառայությունը, որ խփեցին, չգիտեմ, դա իմացել են մեր ծառայությունը տոչն է խփել են, թե նիդալյուտ է եղել ինչ-որ իմ բանի, բայց դեղել էլի մեր փրկարարների զոհա եղել բան, այդ օրը վիրավորներ եղել ահագին։ Դրանից հետո ծառայության վայրը բոլորը թողեցին, դուրս եկանք և ցրեցին տարբեր ուղություններով խմբերը, ոչ թե մենակ անվտանգության համար փրկարարին, այլ արդեն բնակչությունի հետ կոնկրետ աշխատանքի համար, թե սննդի հասցնում է, թե որոնա փրկարական աշխատանքների մասնակցումը ռմբակոծություններից հետո, որ երկար տարիներ փրկարար ծառայությունում աշխատում ես, շատ քիչ դեպքեր է լինում, որ քեզ համար արդեն տպավորիչ է լինում, որովհետև այն քաղաքացիական կյանքում երբ կռիվ չկա, բան չկա, այնքան շատ բաներ ես տեսնում, արդեն սովորական լինում ամեն ինչը։ Իհարկե դա չես կարող համեմատես պատերազմի հետ, որովհետև պատերազմի հենց կոնկրետ դու ես վտանգի մեջ ես անմիջապես, և քանակը շատ մեծ է, զոհերի, վիրավորների քանակը շատ մեծ է, բայց ամենից տպավորիչը այդ մինչև դիրքերը, դա ինձ համար բանն է եղել, հոկտեմբերի 4-ին այդ Շուշի մշակույթի տունը, որ խփել են, դեղ մոտավորապես տարբեր թվեր են ասում, ես կոնկրետ ողջերի թիվը կոնկրետ չգիտեմ, նո ասում են 300-400 ոստիկան է եղել, դնող բան է էլի, ինքը կինոթատրոն է եղել, հին սովետական, հետո մշակույթի տուն են սարքել իրան, Շուշի փրկարարական ջոկատը սկզբից էլ աշխատել, հետո Սեփանակերտից օգնություն բարձրացինք, առաջի պահը պրոստը ինքը ամեն օրվա աշխատանքի նման ես իր համարում, որպես աշխատանք, որպես գործ, փրկարը տենց էլ նամ զոհեր, վիրավորներ շատ սիրտը չի ցավում էլի այդ բաների համար, դու չես կարող աշխատես,
քանակը այնքան շատ էր վիրավորների, տագնապում մարդկանց, այդ պանիկայի մեջ մարդկանց, բան, դարձ զոհեր հարամ չէի ներևում այդ ժամանակ, տեղ ամեն ինչ տպավորությունը, որ քովը այդքան ազդում է եւ ոնց սկսես աշխատանքը, չես կարող կողմնորոշել, քան տարի աշխատես, բայց չես կարող կողմնորոշես, որ կողմից սկսես աշխատանքը, ու մենք հավաքեցինք, սկսեցինք բաները այդ պանիկա տարածողներին բանին իրանց հանելը, որ արդեն իրանց հանելն արդեն մնացածը սա հեշտ է, էլի ծանր վիրավորներին, թե վիրավորներ, թե դիակներ, արդեն հեշտ է իրանց հետ աշխատել, դա կոնկրետ մեր գործն է, 18 վիրավոր ենք հանել, ծանր վիրավորների, նասիլների, բան տակ, սալիկների տակից հանել, բայց հետո որ սկսել են, դե վերջում սկսում են զոհերի հետ աշխատելը, որովհետև զոհը հետ էլի ուշանալու տեղ չունի, էլի առաջինը վիրավորներն են, 14 դիակ առաջի մի քանի ժամում հանեցինք, արդեն վիրավորներից հետո, ուտա արդեն գիշերը մոտորապես ժամը 1-ն է, թե 1:30-ը է եղել, ուժեղ էլ անձրևա սկսել, միաժամանակ, նա ժամանակ առ ժամանակ ռմբակոծություններ է գնում Շուշի, բայց հա, նա կան, որ կայնեցնում ես աշխատանքը, ինչ-որ մի տեղ ես մտնում, հետո նորից գալիս ես, բայց գալիս ես մի հատ պա, արդեն ուշադրություն չես դարձնում, արդեն սովորական է այդ Python-ն էլ, արդեն համարում ես դաժե որ քեզ վրա չի ընկնելու ինքը, զովածի որ բնա ոստիկանեն, 14-ը մենք հանել ենք առաջի օրը, հետո երկրորդ օրը ինձ եւ փրկարարը կամ իր ջոկատելի բարձրացել անդեղ, էլի են հանել վերջնական 25 զոհ ա եղել անդեղ, ավելի շատ էին սպասում, որովհետեւ մտել ենք այն խուճապի մեջ, նախ տարբեր թվեր էր գալիս, ասում են սա մահացել են, բան այդ բան են ասում, բայց դա ուղղակի պանիկա էլի, ու 25 զոհ ա եղել անդեղ, միջև է այդ մի երկու օր բանո, մեր Ստեփանակերտի դիահերձարանում մեր փրկարարն են, որ դեղ եղել մի քանի հոգի, կոնկրետ իրանց գործը, բան է էլի, տեսակավորել, դիակերի ճանաչումը բանը եւ կազմակերպել, ուղարկել արդեն Հայաստան կոնկրետ, այդ աշխատանքն է, մի երկու օր իրանց մոտ որ եղել եմ, հետո որ մասնակցել եմ արդեն այդ բանին, որնա փրկարական աշխատանքին որոշեցի դրանից հետո էլ դիահերձարան չգնամ, համարեցի ավելի ճիշտ ինձ համար, ավելի արդյունավետ փրկարարների մոտ մնամ եւ որնա փրկարական աշխատանքների մասնակցեմ, կոնկրետ որ գնացինք առաջնագից, նո Ստեփանակերտից մի 10 կիլոմետր բարձրեմ եղել դեպի արդեն մոտենում էին էլ դեպի Շուշի թուրքերը, այնտեղ թե մի հատ դրվակն է որ դու ահա, ես սպա եմ, փոգնդապետ կոչումով, բայց բանակի սպա չեմ էլ, ոնց ես չեմ կարող մարդ վարեմ ճիշտ ձևով, ինչ-որ խրկս կտրում են, ինքան որ պահպանելը, ինքը ամեն ինչ անել, որ չթողնեն խրամատից դուրս գան մարդիկ, որ գնան, տա լինում է տենց բաները, տա մեղադրելը չի ոչ մեկին, տա այն մարդը կարա ասել մեղադրի, ես ինչ ասեն, ինչ անի, ովը չի եղել այդ տղերը, մի երկու օր մնացինք դիրքերում, չէր չու շատ մեզ ռմբակոծեցին անմիջապես մեզ, բայց բարեբախտաբար դաժե վիրավորել չենք տվել, հետո մեզ փոխեցին, արդեն իջել ենք բան Ստեփանակերտ, այդ մի քանի օրից հետո տեղ արդեն Ստեփանակերտը բոլոր դուրս եկավ, մենք դաժե չէինք պատկերացնում, որ այդքան մարդ կա Ստեփանակերտում, մենք իմացել ենք, թե մենակ մենք ենք գնացել ոստիկանը մի կեր բանակը, բայց ահագին մարդ ա եղել, տանուկողներում, թատաներում նստած, ու դա չեմ սխալում, նոյեմբերի 7-ն ա եղել, դուրս են եկել, նոյեմբերի 8-ից 9-ը արդեն մեզ պատրաստում էին, որ պիտի թշնամուն դիմավորենք Ստեփանակերտի մատույցներին, որովհետև Շուշին արդեն վերցրած ա, պիտի իջնեն արդեն, որ դեպի Ստեփանակերտ գան, որ մեր տղորց հետ էլի, որ ծիծաղելով պատում եք այդ օրերը, ասում, սպասեցիք, սպասեցինք, ոչ մեկը չեկավ, պարկեցինք, քնեցինք, հետո արթնացրեցին, ասեցին, պա բանը, արդեն կայնեցրել են պատերազմը։Նո անմիջապես փրկարարների գործը պատերազմից հետո էի ա եղել, որոնողական աշխատանքները, որոնողական թշնամու տակ անցած տարածներից մեր զոհերի հանումնա, փոխարինումնա իրանց հետո, իրանցը մենք ստեղ եղել ա, որ մենք իրանցն ենք հանել, տարել, փոխարինել, նոյեմբերի 14-ին, նո այն Շուշիի տակ դեպի Ղայբալու բան, գյուղը, դեղ որոնողական աշխատանքներ կատարեցինք, մի քանի զոհվածների, մի քանի հոգու գտանք, նեղ անմիջապես դեղից հետո գնացինք Մարտունի, թուրքերի դիակներ քանդել, հանել, արդեն թաղած ա եղել, որ հոտ չի գա բան, հանել ենք, հետո իրանք մեր դիակներ բերել են, դեղ անմիջապես փոխարինել ենք, թշնամին էլ ա եղել մեր մոտ կայնած,
ռուսներն են եղել ինչ որ տեղեր, մենք էլ մենք, բայց եղելա որ մենակ մեկը եղել եւ մենակ իրանք կամ Կարմիր խաչը եղելա կամ չի եղել, տենց տարբեր է եղել։ Եղելա մարմինները, որ եղելա լրիվ ճանաչելի, եղելա որ ձևափոխված է եղել տա ըստ արդեն եղանակային պայմանների, իսկ ինչքան է մնացել դրսում, բայց եղելա որ մաս-մաս բաժանված է եղել, բայց տա մի քանի պայմանից է եղել, եղելա որ անմիջապես պայթունից է եղել, то есть պայթունը շատ մոտիկա որ դեմ բոլոր մաս-մասը անում, բայց եղելա որ մնացել է այդ ձև հանց բան տղերում, որ հողի տակ չի եղել, կենթայիններ են քանդում, բանանում, քաշքշում, դա արդեն, բայց ոչ թե մի շաբաթվա մարմինների մասին է խոսքը, այլ մի ամիս, երկու ամիս արդեն անցած, եղելա որ իրանք են բերել հազնել, то есть իրանք մի մաս մարմիններ ահագին շատ տարել են իրանց մոտ, իրանք մենք տենց ենք մտածում, այն իդենտիֆիկացիա են անում, այդ ԴՆԿ-ն անում էին, իրանց մեջից հանում էին, որովհետև եղելա որ իրանց զորքը մեր ֆորմեքն է հակը եղել, ինքը որ չի ճանաչում մարմինը, պետքա ԴՆԿ-ն անվի, իրանցը հանել են, հետո եղելա որ միանգամից բերեն 100-ից ավել բան մարմիններ հանել մեզ, որոնողական աշխատանքների միջև վերջել չէի կանեմ, էլի, միջև այն ժամանակը, միջև հստակ տեղ չկա ասելու որ գնան, պաստայանի գնում են մեր փրկարարները ամեն օր տարբեր ուղություններով, ամեն օր, թեկուզ օր աղել ոչ մի բան չեն գտել, բայց էլի գնում են, եղելա որ արդեն այդ ժամանակ մենակ ոսկորներ էին բերում, ինչքան ոսկորներ եղելա հավաքում բերում էին սաղ դաշտերից, բայց արդեն կոնկրետ մեր դիարձանում այդ մասնագետները արդեն են կենթանու ոսկորների մեջ ցանում էին, մնացած ոսկորները արդեն բանում են, աս համապատասխան պակետներ ալնում, դրա համար արդեն ուղարկում են Հայաստան բանի ԴՆԿ-ի համար ստիպված աշխատանքա, քանի որ ամեն ծնողել սпасումա իր իհարկե սпасում են ողջ երեխոն են սпасում, բայց որ արդեն ոչ մի բան չի լինում, շանս չի լինում, գոնե մարմին են ուզում, գոնե մարմինից մի մասնիկը, ну դրանից հետո արդեն սկսեցինք բնականոն աշխատանքը, նույն ձև փրկարարների պարապմունքներ, ուսուցում, ավելի շատ պատերազմի էլի գործերի ժամանակ ինչ տեսել ենք, ինչի վրա պիտի սկսենք աշխատելը, բնակցության հետ շատ լուրջ աշխատանքա կատարվել, այդ պատասպարվելը մեր նկուղները, ես միշտ համեմատում եմ ստեղի հետ, ես միշտ ասում եմ Հայաստանը պատրաստ չէ էլի դրան, միշտ համեմատում եմ ոչ պատրաստան այդ պատասպարման տեղերով, ոչ պատրաստա բնակցությունը, որտեղ աշխատանք չի տարվում իրանց հետ, բայց ամեն օր ինչ-որ մի աշխատանք կոնկրետ ուղություններով տարվում էր։ 23 թվի հուլիսին ես փրկարարությունից որոշեցի կեսաթոշակի անցնեմ, անցա եւ ամիջապես մի 20 օրից հետո մտա բան ազգային անվտանգության ծառայություն, ավակրանքի բանի հաստիքի վրա մարտական ստորաբաժանման մեջ, վերջի պատերազմը նես այդ առավոտ համար մեկով մեզ բերեցին արդեն բան, դուրս եկանք դիրքեր, տա եղելա սեպտեմբերի 19-ը առավոտվանից էլի, էդի ինքը կոնկրետ ակտիվ բաները մարտական գործողություն են սկսել ԱԿՍ-ից, բայց արդեն առավոտվանից մեզ տարել են դիրքեր, կոնկրետ գիշերը 19-ից 20-ը, դա էլ իմ ծննդյան օրն է, սեպտեմբերի 20-ը իմ ծննդյան օրն է եւ իմ փոքրիկ աղջիկա ծննդյան օրը, դե հետո իմացել եմ դեռ նկուղում են անցկացել ծննդը, դե մտել բան դիրքեր եմ եղել, խիմ ասեմ հետո իմացա, որովհետեւ առաջի պահից եմ ես կապ չի եղել, իրանք այն բաները կապի ես վշկաբան սա խփել են և Ստեփանակերտը այդ абсолютно ոչինչ կապ չի եղել, դաժե մենք չէինք իմանում որ ամբողջ Ղարաբաղով այդ մարտական գործողություն են գնում, ինքը իմացել է թե մենակ մեր մոտ է դա, 3 օրից հետո արդեն որ եկել են Ստեփանակերտ, դեռ դաժե որ կապ չի եղել, բան չի եղել, բոլորը իմանում են թե սա զոհվել են դա, այդ մոմենտը նորմալ անցնում է կապուտը, բայց որ գալիս է ընտանիքի տեսնում որ ինչ են իրանք տարել, ես նամեր որ դու ես կոնկրետ այդ պատերազմի գոտում կոմաս է դեդքան շատ չես մտածում, բան չես անում, բայց որ մտածում ես իրանք կոմասին ինչ են մտածում, կգա չգա, բան տայ շատ վատալինեմ, ես շատ ցավալի ալնեմ, մի հատ վատ դրվակ էլ այս ճանկում տարած չկան, բայց արդեն որ բերել են ասում ես զենքերը բոլորը հազնում ենք, դա չգիտեմ ինչա, իսկան ծառայության վախտես չի եղել էլ որ ասես զենքդ պիտի հազնես, արդեն հազնել ենք եւ ասել են սյո արդեն ազատ եք դուք, տունը մեր կոր շատ լավ հաց կերանք, որովհետեւ դիրքերում վերջի օրերը абсолютно ոչինչ բան չի եղել ուտելու,
ընդունում էինք, հետի որ ձմերը շատ դժվար կլներ, պիտի անցկացնեն այստեղից, դեղից ամեն ինչ հավաքում էինք։ Հետո եկավ այդ մոմենտը, որ արդեն պիտի դուրս գանք, հավաքեցինք, իրերը ինչ իրեր հավաքեց, ինչ մեքենա իմ տեղավորումա և ինչը առաջի անհրաժեշտության իրերն է, էլի։ Կա դրվակներ, որ տարբեր հարևաների հետ հաջող ես ասում, չես իմանում, որ պատահելու ես, չես պատահելու, որտեղ ես պատահելու։ Մոտավորապես 24 ժամ ճանապարհին եմ եղել, արդեն որ եկան հասանք Երևան, հորքուրիս տուն, իմ ընտանիքով ես դեղ, քույրիս մին քույրիս ուրիշտեղ, մյուս քույրիս ուրիշտեղ, տարբեր տեղեր ծրված։ Առաջի օրին հալամ չես հասկանում ինչ է կատարվել, հալամ հարմարում ես բան, հետո ես սկսում ամեն ինչը նորից վերհիշելը, արդեն կարոտանքներ, բանը, դա հիմա բավարար շատ է այդ բաները։ Միակ բանը, որ օգնում է, պիտի ամեն ինչը մոռանաս դա։ Պիտի մոռանաս և հարմարվես այսպին կյանքին, հարմարվես, շարունակ ես կյանքդ, որտե կյանքը շարունակում է։ Այդ տառապանքների մեջ մնաս, չնաս դա բավարար ոչ մի բանի օգուտ չի, դա միակ վնաս է դա։ Ինքան մարդիկ են մտածելուց եկել են ստանալ մի անգամի սկսել մահացությունը Ղարաբաղցիների այդ բանից, կողմից ահագին շատացել է։ Եմ մարդկանց եմ ճանաչում, որ հիվանդություն բան չի եղել, բայց այդտեղ լսում ենք, որ մահացել է, դու Facebook-ում դնում են նկարը, տենց եկել, այդտեղ արդեն իմանում, գնում է բանի հիդա բան, տեղ իմանում։ Արցախը չես կարա մոռանաս, պիտի հավաքես քեզ, հարմարվես, և երբ պահը լինի, այդ մոմենտին նորից գնաս, թա կռիվա, թա ինչա, սաղեր պատրաստ են դրան,